Երկուշաբթի, նոյեմբերի 10-ին, 2025 թվականին Պան Արմենիա TV-ով կցուցադրվի «Վերջին զանգի» հեռուստասերիալի 218-րդ սերիան։ Արդեն առաջին վայրկյաններից զգացվում է, որ սպասվում է ամենազգացմունքային ու հիշարժան շարքը։ Երիտասարդը, սիրուց կուրացած, համարձակ քայլ է անում, ամբողջ դպրոցի առջև խոստովանում իր զգացմունքները և մատանին նվիրում սիրած աղջկան։ Այդ պահը լի է անկեղծությամբ ու ջերմությամբ, կարծես հիշեցնում է, թե որքան մաքուր կարող է լինել սերը։ Սակայն ինչպես կյանքում, այստեղ էլ այդ հուզիչ պահերին հաջորդում են փորձություններ։ Աղջկա հայրը, ունենալով իր պատկերացումները դստեր ապագայի մասին, որոշում է միջամտել ու իր ձեռքը վերցնել ամեն ինչ։ Նրա ընտրությունը կանգ է առնում մեկ այլ երիտասարդի վրա, այն մարդու, ում նա տեսնում է որպես ապագա փեսա։ Այսպիսով, աղջիկը կանգնում է սիրո և պարտքի միջև։ Սերիալի ստեղծողները վարպետորեն են փոխանցում հերոսների ներքին պայքարը՝ հայացքով, լռությամբ, մանրեով։ «Վերջին զանգին» պարզապես երիտասարդական դրամա չէ, այն ազնիվ անդրադարձ է այն բարդ ընտրություններին, որ երբեմն ցավով է տրվում։ Յուրաքանչյուր սերիա հիշեցնում է՝ սերը պահանջում է քաջություն, իսկ զգացմունքների ազատությունը երբեմն ցավով է տրվում։